Սպիտակ աղմուկ։ Սա միատեսակ ձայնային ֆոն է, որը շատ նման է հեռուստացույցի, ռադիոյի խշշոցին։ Հիմնականում ծնողները օգտագործում են նրա համար, որ երեխաները հեշտ և հանգիստ քնեն։ Սպիտակ աղմուկը խլացնում է մյուս բոլոր ձայները։ Եթե երեխան քնում է աղմկոտ վայրում, օրինակ, փողոցից լավ լսելի են մեքենաների ձայները, շենքում շինարարություն կա կամ բնակարանում այլ երեխաներ ևս կան, ապա քնող երեխան չի լսի այդ ձայները, սպիտակ աղմուկը կխլացնի դրանք։ Մշտապես սպիտակ աղմուկի օգտագործումը կարող է բերել նրան, որ երեխան առանց սրա կամ չկարողանա քնել, կամ էլ մեծ դժվարությամբ կստացվի։ Եթե սպիտակ աղմուկը երկար ժամանակ բարձր միացված լինի, ապա կարող է բերել լսողության խնդիրների, որն էլ իր հերթին կբերի խոսքի զարգացման հապաղման։ Օգտագործման կանոնները. միացրեք այն 40-50 դեցիբելից ոչ ավել։ Տեղադրեք ձայնային աղմուկը երեխայից 1,5-ից 2 մետր հեռու։ Միացրեք միայն քնելու ժամանակ և երբ երեխան խորը քուն է մտել, աստիճանաբար իջեցնելով անջատեք։